Հերապոխության ոչ էլ որ այնքան ինչպես ցածր հերապոխություն, եկալը հերապոխություն դասական իշխանապոխություն էր, հերապոխությունը այլ կարգավորումների եւ բացատրություն էր։ Այո, արդեն եմ եղել այդ պրոցեսային հերապոխության, բայց ուզեմ նշել, որ մենք կարելի է շարունակ ենք փողոցում պայքարել նախին իշխանությունների դեմ եւ շատ ժամանակ հենց Նիկոլ Փաշյանը իր թիմը մերժել է փողոցային պայքարի տարբերակները, համարելով, որ միայն բացառապես ինքնությունի միջոցով պետք է գալ իշխանության եւ հիմա ուսան քաղաքացիներ որ չանեն, որ ոչ մի դեր չկաշկանդվեն, որովհետեւ ինչքան որ կաշկանդվում են, իրենց կողմից կատարած սխալը այդքան վստահեցին, որը ես կարծում եմ, որ նորմալ է, որովհետև մարդը պետք է ունենա հավատ, վստահություն ինչ-որ մարդկանց նկատմամբ, եւ ես կհիշեմ, որ Նիկոլ Փաշյանը ասում էր, որ եթե ես էլ հապեմ ժողովրդին, այլևս այս ժողովուրդը ոչ մի հույսով եւ հավատով չի ապրի, ամբողջովին ոչնչացրի եւ ապրելու բաները չունենա, հավատը չի ունենա, եւ հիմա ես ոչ կանեմ քաղաքացին ոչ մի դեր չկաշխատվել, այլ ընդհանուր առակով ամեն մարդի մեջ հաղթահարի, դա չի, որ սխալվելու իրավունք ունի, դա նորմալ է ու դա բնական է, բայց սխալվել մեկ անգամ մի բան ընդհանրդ էլ սխալը չընդունել եւ հաստատել այդ սխալը, դա արդեն ոչ միայն բնական չէ, այլ նաեւ անբարոյականություն է։ Չգիտեմ, ամենակարևոր բանը ընդունել սխալը եւ փորձել անպայման սխալների ուղում անել, որովհետեւ իրոք աբսուրդ է, որ ենթադրենք 2018 թվականին հերապոխություն պոտենցիալի մեջ մարդիկ դուրս են գալիս ու սոցիալական որոշակի պահանջներով իշխանությունների դեմ պայքար են հղում, բայց անցնում է մի քանի տարի, հայերենի կործանման եզրին է հասում, տարածքային կորուստներ, մարդկային կորուստներ, ավետալի մի իրավիճակ, բայց մարդիկ կրկին հավատարիմ են մնում իրենց ընտրությանը, երկրորդ անգամ ընտրում են աղետի հասցրած, երկրի աղետի հասցրած վարչապետին, հետո ասում են, որ դեռ պաշտպանված են, ոչս է, որ ազատվեն այդ վարտիկներից, որովհետև ինչքան մնան վարտիկների մեջ, այդքան երկիրը մնալու է աղետերի մեջ, լինելու է ժամանակ, որ այդպես էլ չկարողանան շտկել իրավիճակը։ Շահեն ջան, ներողություն, հիմա ստեցիոն Կարեն Դեմիրճանյանը մարզամերկային համալերում հավաքված են այսպես Փաշինյանի ուղերձում վկայակոչված հպարտ քաղաքացիները, իրենց որևէ ասելիք ունեք։ Դե նշեցի, ես չեմ կարծում, որ Հայաստանում մի նորմալ մարդ կարող է հպարտ լինել։ Ես չեմ ուզում վիրավորել մարդկանց, միգուցե իրենք են սխալմունքի մեջ, իրենք էլ չեն հասկանում իրականությունը, ճշմարտությունից կարող է շեղվել են, չեմ մեղադրում այսպես ասած, բայց նաև կարող եմ փաստել, որ որևէ հպարտանալու առիթ չկա, երկիրը գործնում են տարածքային կորուստներ, մարդկային կորուստներ, ինչպես նշեցի, անվտանգության լուրջ սպառնալիքներ, արտագաղթին աստիճանել անհնար է պատկերացնել, թե ուր է հասել, ամեն երկրորդ մարդը մտածում է հայրենիքի լքելու մասին, սոցիալական խնդիրներ, մի խոսքով մի քաոսային իրավիճակ, եւ հպարտանալ ինչ-որ մեդալներով, որը էլի լավ է, հպարտանալ ինչ-որ նեղային փոքրիկ հաջողություններով, կհապարտանալ ինչ-որ լուրջ արդյունք չի տալիս, այնպես որ ոչինչ չի դառնա, որ ոչինչ հետեւյալն է, որ վերախմբագրեն սեփական արժեքները, վերաիմաստավորեն սեփական հպարտանքի առարկաները, թե ինչի համար պետք է հպարտանան, իսկ եթե շարունակեն հպարտանան այս իրականության մեջ, ապա վստահաբար հասնում ենք մենք իրենց պատճառով, նաև մենք պատմության գետը կորցնող թե մեր պետությունը, եւ որոշ ժամանակ հետո արդեն որպես ազգ, ազգություն մենք կվերանանք։